Bağırıyor, bağırıyor. Yeterek metnum, o kadar yeterek metnum. Ben an yelanı rütsünüydü. Vorofetev, yeri bir tehan rütsünü pet kaymana, ben işkan rütsünüydü, abi kan rütsünü. En bu az men davacan yeri bir te ez davacan rütsan, amena met apatsuçna, vur men esur unen, vorofetev, esur men grasenya genekeli, de kasara kakan kazma gerbütsan grasenya genekeli, sparrel. Իրանց բոլոր հնարավորությունները ամիսներ շարունակ, երբ որ իրանց երեխաները դեռ ողջ են եղել, այս են զինվորների ծնողներն են, որոնք չմահացան պատերազմի օրոք, որի համար մեր իշխանությունները չեն ասում, դե պատերազմ էր, բոլոր պատերազմներում մահանում են, այս են երեխաներն են, որ պատերազմից հետո անտեսված մնացին բոլորի կողմից, մնացին անտեսված, որովհետև որևէ մեկը չլսեց ծնողների խնդրանքը, ծնողների աղաչանքը չլսեց ու չգնաց այդ երեխաների հետ։ Քանի անգամ մենք էլ ենք բարձրացրել այդ հարցը, որ պատերազմը ավարտվել է, բայց երեխաներ են մնացել, այդ երեխաներին պետք է գնալ անտառներից, իրանց փախած փախուստ տեղերից բերել, բայց ինչով էին զբաղված մեր երկրի քաղաքական էլիտան, 17 անհասկանալի կերպար լցվել էին, մի հրապարակ, մի անհասկանալի կերպար էլ թիկնապահներով շրջապատված ինքներման գալիս, միգուցե թիկնապահները այս երեխեքին էր պետք, այդ թիկնապահներին պետք էր ուղարկել, որ այս երեխաներին անտառներից, ուր երեխաները 40-50 օր կաղին ուտելով են կարողացել ապրել, ու այսօր որևէ մեկը չի կարասի, որ ինքը սրա մասին տեղյակ չի եղել, տեղյակ չի եղել, այս այն ինչ որ կարող է իրանց հետ լինի, ոչ երկրի վարչապետի աթոռը զբաղացնող մարդը կարասի, որ ինքը տեղյակ չի եղել, որտեղ բազմիցս այս նստած ծնողները զգուշացել են, որ իրանց երեխաները մնացել են այնտեղ, մնացել են շրջափակված, մնացել են կատարյալ անտերության պայմաններում, երբ որ ստեղ ընդամենը աթոռը կռիվ էր դնում, Վազգեն Մանուկյանը գա, թե Նիկոլ ինչաներ, Տեր Փաշինյանը մնա, Տեր Պետրոսյանն է, ուզում ասեմ, իմ համար իստեյության կարելի ասել Նիկոլ Քոչարյան, Նիկոլ Սարգսյան, դրանք բոլոր նույն մարդիկ են, այսինքն փոխանակ մեկը էս, գիտեք ինչ, 5000 զոհ տվեցին, հա հասկացանք, ի պատերազմ էր, իբրև պատերազմեցին այդ երեխաները, բայց պատերազմից հետո կարելի էր, չէ, գոնե մի զինվորի կյանք փրկել, երկուսինը, վեցինը կարելի էր, չէ, փրկել, այս կարգի անտարբերություն այն պարագայում, երբ որ ազգային ժողովից փողով գնում են, գործուղում են գնում Արցախ, Փաշինյանը ընդհանրապես չի անդրադառնում, պաշտպանության նախարարությունը մենակ կարողանում է այն ծնողին, որ իր դարպասներին է կոտրում, փորձի քրեական պատասխանատվության ենթարկի, ես ուզում եմ ցույց տամ, եթե ձեր երեխեքը լինեին, դուք ինչ էիք անելու, այս տահակներ, ինչ էիք անելու այս երեխեքի տեղ, ձեր Աշոտիկներին, Մարիամիկներին, Պողոսիկներին պահում եք տակ ձեր փեշերի տակ, պաշտպանության նախարարը նշան դրեք էր ու հարսանիքներ անում, բայց այս սրա պատասխանը ով ա տալու, ով, այսինքն այսօր երկրում այնքան իրավապահ համակարգ չլինի, որ այս ծնողները մեկը Սյունիքից, մեկը Հրազդանից վեր կանանգան իրանց հույսը լինի հասարակական կազմակերպություն, բայց ասեմ, ձեր բախտը չի բերել, մինչև վերջ հետները գնալու են, այն Արտուր Դավթյանը, որ Բրանիռվնի պատուհանների հետևը պահկվել է երկրի դատախազը, այս պտի իրա առանձնասենյակի պատուհաններին կպցներ, ամեն օր տեսնար ու հասկանար, թե ինքը ով է, մի հոգի պատասխան չտվեց նրա համար, ու այս ծնողները վիզները ծու, գնան պաշտպանության նախարարության դուռը, ընդեղից գնան ռազմական դատախազության դուռը, դուք ամոթ նամուս ունեք ընդհանրապես, դուք պտի սողես սող, սողալով ձեր վարչապետի տևը բռնած, սողալով գնայք այս մարդկանց դռները, որ իրանք իրանց դարդը թողած սենց չընգնեին, հետո էր զարու խնդուկ պտի հարցնեիք, մենք ինչ կարանք անենք, որ այս բանը մենք չենք արել, որ քանի դուք գալի ասում եք մեր երեխեքը ընդեղ ենք, մենք անասունի պես, կենթանու պես, մեր սենյակներում վերևից նայում ենք շատ մարդը ավակվեր, թե քիչ թե ոնց ցրենք այս մարդկանց, դուք կարողանալու եք մեզ ցրեք, չէ, Արտուր Դավթյան,
Անցյալ տարվանից ասել են, որ դու հանցագործ ես։ Հանցագործ ես, որտեղ կոծկում ես այս երեխու խոշտանգումը, որտեղ դեմը չես առել։ Քու դատախազության ջոկատներ է իր ուղարկում։ Բայց ո՞նց եղա, որ մի դատախազի այս վիճակում չտեսանք մենք։ Քու դատախազներից, քու լակոտներից մեկը, որ ընդեղ մնացածներ, ռուսներով, օթապարիկներով, սուերով կիչնեք, որ փրկեք այդ երեխուն։ Բայց այս 21-րդ դարում հիմա դուք եք թուրքը, թե ձեր վրա հարցակված է։ Թողեքիցիք, որ այս երեխեքը սոված ամեն օր աչքերը բարձրացնեն վերև, հասկանալով, որ իրանց ոչ մեկ մենակ չի թողի, որտեղ իրանք գնացել են հայրենիք պաշտպանելու համար, ի տարբերություն մարիոտներում ու եվրոպաներում բազմած ազգային ժողովրդի 80+ իմբեցիլներին։ Բա ուր եք ազգային ժողովի պատգամավորներ, այս նկարները չեք տեսել, թե կարող է հիմա հանկարծ զատնեք տեղից, ասեք, վայ պատերազմ է, վայ ես ինչ ա եղել, թե ամեն մեկդ մտածում եք ոնց անեք սահմանները բացվի, առևտուր անեք, ձեր լափի բաժինը շատացնեք, բա ուր եք, այս երեխեքի նկարները դուք չեք տեսել, չեք տեսել, դե մի հատ նայեք ու ձեր լակոտներին պատկերացրեք։ Սրանից հետո այս 6 ծնողները ասեմ, որ ձերք չեն քաշելու այս պայքարից։ Իրանք իրանց երեխեքին կորցրել են, իրանք այլևս կորցնելու ոչինչ չունեն։ Մեր կազմակերպությունը միանալու է այս մարդկանց նրա համար, որ էլիս են զոհեր չունենան, որ այս ապիկարները չգան գործի վերևից նայն բազմությանը, հա, այս երեխա կորցրած բազմությանը նայն, հետո գնան միտեղ բելաջոներում նստեն, իրանց լափերը ուտեն ու խոսան, թե ոնց ցրեցին ժողովրդին։ Սրանից հետո ամեն օրյա ռեժիմով կլսեք ամեն ծնողի պատմությունը, բացի դրանից մենք հիմա պատրաստում ենք հաղորդում հանցագործության մասին, և ամենամեծ հանցագործը ոչ միայն այն մարդիկ են, ովքեր չեն կատարել իրանց պարտականությունները, այն ժամանակ թողել են այս երեխեքին, փախել են, իրանց հրամանատարներն են, ես չեմ ուզում անմեղության կանխավարկած խախտեմ, որտեղ պետք է լինի նախաքննություն, որը պարզելու է, թե ինչ պարագայում են այս երեխեքը մնացել բարձ գուն իմաստով անտեր։ Եթե այս ծնողներն իմանային, իրանք ձակ են տալիս, որ ընդեղ անտեր մնա, երբեք որևէ երեխա չէր գնալու մեր հայրենիքը պաշտպանելու։ Եվ ես հա կարծում եմ, որ հատուկ արվում, որպեսզի հետագայում որևէ մեկը իր երեխուն չթողնի, որ գնա մեր սահմանները պաշտպանի։ Եվ մենք հաղորդում ենք անպայման տալու, հետամուտ ենք լինելու, որ բոլորը պատժվեն, ինչպես նաև պատժվելու են այն մարդիկ, որոնք անգործություն են ցուցաբերել, դա կլինի վարչապետ, կլինի անունը, կլինի պաշտպանության նախարար, չգիտեմ ես իմ ով, բոլորը պետքա պատասխան տան, որ մարդիկ դիմել են իրենց, և քրեական օրենսգրքում համապատասխան հոդված կա, այս երեխաները վտանգի մեջ են եղել, կյանքներին վտանգա սպառնացել, և օգնություն չի ցուցաբերվել, եթես ասում եմ հենա ազանցալներին, միևնույն ժամանակ սրա համար պատասխանատալու երկրի գլխավոր դատախազը, մեր ռազմական դատախազնա տալու և պաշտպանության նախարարը, ինչ են արել իրենք այս ծնողների հորդորով։ Ես ընդհանեն այսքանով եզրափակեմ, և սրանից հետո անպայման այս բոլոր ծնողները, ովքեր եկել են ստեղ, իրենք բոլորը պատմելու են իրանց երեխայի պատմությունները, ընդհանուր պատմելու են, թե որ պատկան մարմիններին են դիմել, և ինչպես իրանք օգնություն չեն ստացել 21-րդ դարում, եթե թուրքին դիմեն, կարող է թուրքը գնար օգնություն ցույց տալ, գոնե այս երեխաներին ողջ վիճակում այնտեղից հանել, ոչ թե նման հանցագործ, ապիկար վարվելակերպ ցույց տար։ Ես այսքանը կասեմ ու մի զարմացեք հարգելի իշխանավորներ, որ մարդիկ կան, որ հայտարարություն են անում և կյանքի սպառնալիքներ են հնչեցնում, որտեղ եթե ձերը կյանքը, այս երեխաններին էլ էր կյանք, և որևէ մեկը ձեզնից առավելություն չունի, չզարմանալ, իհարկե այս անպատժելիությունը վաղը միսօր բերելու է ինքնադատաստանի, դրա համար քանի ուշ չի, փորձեք ինքներդ, եթե չէ, ուրեմն մենք ձեզ ստիպելու ենք, որ դուք անեք այն, ինչի համար մեզնից մեր հարկերով աշխատավարձ եք ստանում, այսքան Արթուր ջան, ուրիշ բան չունեմ, նկարի թող տեսնեն, թող ամեն գիշեր աչքների առաջ գան իրանց լակոտներն ու այս զոհված երեխեքը։